հարգելի գործընկերներ, ինչպես պարոն նախարարը նշեց, իրականում կա բավականին խոսուն արդյունքներ։ Իհարկե, ինչպես իրավացուերեն դուք նշեցիք, մեծ արդյունքները ոչ միշտ է, որ վկայում է այն մասին, որ շրջանառության ծավալը նույնն է և մենք ուղղակի ավելի լավ ենք աշխատում կամ մեխանիզմներն ավելի լավ են մշակված։ Այնուամենայնիվ ես խնդրել էի և ինձ տրամադրել են որոշակի թվային ցուցանիշներ, որոնք իրականում խոսում են, եթե թույլ տաք ես հրապարակեմ դրանք։ 2 տարվա 22-23 թվականի թմրանյութերի ընդհանուր շրջանառության վերաբերյալ դեպքերի քանակ ունենք, 4029 քրեական վարույթ է նախաձեռնվել, վարույթներով մեղադրանք է ներկայացվել 1063 անձի, 1063 անձից 287 անձի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանքը։ 2023 թվականի ընթացքում թմրանյութերի ապօրինի շրջանառության դեպքերով քննված քրեական վարույթներից 1105-ի նախաքննությունն ավարտվել է և 1307 անձի վերաբերյալ գործերը ուղարկվել են դատարան։ Մենք առանձին վիճակագրություն ունենք նաև թմրամիջոցների մաքսանայնգության դեպքերով և 106 վարույթ էլ այս դեպքերով է ավարտվել և 116 անձի վերաբերյալ քրեական գործերը գնացել են դատարան։ Եթե ընդհանրացնենք, 2023 թվականին թմրանյութերի ապօրինի շրջանառության և թմրամիջոցների մաքսանայնգության դեպքերով ընդհանուր 1423 անձի վերաբերյալ քրեական գործ է ուղարկվել դատարան։ Ես նաև ուզում եմ առանձնահատուկ նշել, որ թմրանյութերի ապօրինի շրջանառության դեմ պայքարը վերջին շրջանում բավականին բարդացել է, հաշվի առնելով, որ մեխանիզմները սկսել են փոխվել։ Իրավապահ համակարգին կաչ հայտնի նախկին մեխանիզմները, որ եթե ավելի պատկերավոր ասեմ, թմրանյութը տվեցին, փողը վերցրեցին և օպերատիվ մարմինը գնաց բռնեց, այլևս գրեթե գոյություն չունի։ Հիմնականում մեխանիզմը տեղափոխվել է տարբեր խանութ հարթակներ, ինտերնետ հավելվածների միջոցով են իրականացնում արկու վաճառքը և իրավապահ համակարգն էլ բնականաբար, ինչպես ցանկացած հանցագործության որակական աճի դեպքում, կամաց-կամաց սկսում է ադապտացվել և փոխում է իր աշխատանքի մեթոդիկան և կարծում եմ մեր գնահատմամբ այս պահին իրավապահ համակարգը հենց այդ փուլում է, նոր մեթոդիկայի մշակման փուլում։ Այս համատեքստում կուզեմ ընդգծել, որ անցած տարի մենք մեր ոստիկանության գործընկերների, նաև դատախազության գործընկերների հետ սերտ համագործակցության արդյունքում կարողացանք մի մեծ հանցավոր խումբ բացահայտել և շատ կարևոր է, որ սա առաջի անգամն էր, երբ նախկինում իրավապահ համակարգին հայտնի մեթոդները չկիրառվեցին, այլ կիրառվեցին բացառապես այլ մեթոդներ, որոնք աշխատեցին և այդ գործերը ունեցան դատական հեռանկարներ։ Մենք անցած տարվա ընթացքում 150-ից ավել տելեգրամյան հարթակներ ենք բացահայտել մեր գործընկերների հետ համատեղ, 8 սենյակ լաբորատորիաներ ենք բացահայտել։ Շատ կարևոր հանգամանք կա, որ մենք սկսել ենք նաև փողերի լվացման համատեքստում դիտարկել թմրանյութերի ապօրինի շրջանառությունը և ես այդ ցուցանիշն էլ ունեմ։ Անցած տարվա ընթացքում մեղադրանքով մեղսագրվել է 5.1 միլիարդից ավել փողերի լվացում, 3.6 միլիարդի մասով գնացել է դատարան։ Եվ շատ կարևոր մի հանգամանք եմ ուզում նշել, էլի քնչական ճանապարհով անցած տարի 30 տելեգրամյան հարթակ է փակվել, որոնց մասնակցել են տասնյակ հազարավոր մասնակիցներ։